կայացրել, չեմ կայացրել, չեմ կայացրել, չեմ կայացրել, չեմ կայացրել։ Ժողովուրդը Արցախը Ադրբեջանը։ Նայ։ Մեր Արցախը Ադրբեջանին։ Ու մենք սովորական իրենք պղծում են մեր գերեզմանները, մեր եկեղեցիները, մեր Հələ այս փսլինքներին նայ, էլի, ուրեմն սենց մասկեքը հագել են, իբր իրանք ուժեղ տղեկ են։ Այ համբալներ, բա կռվի վաղ մի րոպե, ուր եք։ Հետ է Նիկոլ, դու Գիտեք, խեն մասկով, որովհետև հենց մասկեքը հանեն, տեսնելու ենք, որ սրանք են բաներ են, այն որ տակները լցրած, փախած, մեր զինվորներին մենակ թողած, էլ չեմ բացառում թիկունքից կրակած, հələ այս փսլինքներին նայ, եկել են մասկա են, հələ սրանց նայ, այ փսլինքներ, հələ մասկեքներ հանեք դուս եկեք, տենամ ովքեր են, այ համբալներ, ասել եմ, այս մասկեքը հատ-հատ գցնելու եմ ու հատ-հատ հանելու եմ ու մտցնելու եմ համապատասխան տեղը, չոքցնելու եմ ձեզ։ Այդ գաք Հայաստանում մասկա ավտոմատ բան անեք, վիդեո անեք, տարածեք, հատ-հատ գտնելու եմ, տեսեք ովքեր եք։ Հանեք մասկեքներդ, կամավոր ներկայացեք։ Մի հատ հələ սրանց տեսեք, հələ այս փսլինքներին նայեք, հələ այս համբալներին նայեք։ Էս այ Ռոբի, Տաշիրի, Սերժիկի, Գագոյի բաներն են, փսլինքներն են։ Հələ սրանց Առջև։ Հələ նայ։ Մենք սովորական ադրբեջանցին ավելի Հələ նայեք։ Ասում եմ, այ ձեզ եմ դիմում։ Հատ-հատ գտնելու եմ, մասկեքներդ մտցնելու եմ համապատասխան տեղերը։ Էլ չեմ ասում այդ ավտոմատիկ կոթը, համբալներ։ Հələ մասկեքներդ հանեք դուս եկեք, տենամ ովքեր եք։ Կզելու եք։ Ռոբի, Տաշիրի, Գագոյի հետ Սերժն է դավես կա, փաթեթով կզցնելու եմ, փաթեթով։